մարդը այսօր սպասում է դրանել, որ խոսնաս իր անցար, կարող է դեպից այդ գլուխ տուտեն։ Որտեղ հնարավոր է այսօր փոխված իշխանություններից ամեն ինչ սպասելի։ Եթե այս մարդու կարծիքը մեկ շաբաթ առաջ կարող էր չափազանցություն թվալ, հիմա այն կարծես իրականություն է։ Կողոպտել են Սիսական ջոկատի հրամանատար Աշոտ Մինասյանի հայրական օջախը, Արցախյան պատերազմում զոհված եղբոր տուն թանգարանը։ Թալանելուց հետո փորձել են նաև հրկիզել տունը։ Աշոտ Մինասյանը գնացել էր Սիսյան իր աչքով տեսնելու պապենական թալանված տունը։ Գրաննա որտեղից գողացել են իր մեդալները, շքանշանները, Չարենցի գրողների միության կողմից Չարենցի մրցանակը, հետ մահու տրված իր պարգևներ։ Պատահականություն, Արցախյան բոլոր պատերազմների մասնակից լեգենդար հրամանատարը Փաշինյանի իշխանության կոշտ քննադատներից է, մեկը նրա հրաժարականը պահանջողներից ու Բաղրամյանում նստացույց անողներից։ Մամուլի համար պնդումները, թե հնարավոր է կողոպուտ ընդդիմության ձայնը կտրելու միջոց է, Աշոտ Երկաթը չի բացառում, բայց վստահեցնում է. Ինձ որ փակենել ընդդեմից եմ խոսալու մեկ ազատ խոսքից ոչ չարանջեշ։ Իշխանությանն ուղված թթու խոսքը չի ներվում, նույնիսկ սոցցանցերում ասվածը։ Դավիթի դեմ քրեական գործ է հարուցվել, Facebook-յան իր լայվերից մեկում իրավապահները բռնության կոչ են նկատել։ Բռնության կոչ էլ ընդեղ չկա։ Հայհոյանք։ Ոչինչ չկա, պատվաներ չկան։ Տեսանյութն արել է Սպարապետի ծննդյան օրը, երբ Փաշինյանը ծաղկեփունջ էր դրել Վազգեն Սարգսյանի հուշարձանին։ Հայաստանի Հանրապետության գլխավոր գերագույն դավաճանը այցելել է Վազգեն Սարգսյանի հուշարձանին ծաղիկ դնելու։ Ոստիկանությունում հրաժարվել է որևէ բացատրություն տալ, սկզբունքի հարց է։ Դավիթը սոցհարթակներում ակտիվ քննադատում է Փաշինյանի կառավարությանը առաջին իսկ օրվանից։ Ասում է, միշտ է իմացել է ովով է ու չի վախեցել բարձրաձայնել այդ մասին։ Հիմա առավել ևս չի վախենալու, վստահ է, հենց վախեցնելու համար են իր դեմ գործ բացել։ Մարդկանց գրառումները նստած ամենօրվա ռեժիմով նայում են, դիտարկում են եւ առիթ են մանգալիս տեղին թե անտեղի քրեական գործեր հարուցելու։ Ես կոչ եմ անում բոլոր քաղաքացիներին առանց որևէ կաշկանդվածության միշտ իրացնել իրենց ազատ խոսքի իրավունքը։ Facebook-ում հակաիշխանական գրառումները խոշորացույցով հետևողների աչքից հավանաբար չեն վրիպել նաև Սարգսի սուր տեքստերը, կողոպտել են նրա մեքենան։ Պարապունքից ես եկա, տեսա նոթբուքը չկա մեքենայում, պտտվեցի, տեսնեմ կոտրված ապակին, տեսա որ ուսապարկս էլ սենց խառը վիճակում է։ Ապակիները ճիշտ ասած դեռ չեմ ժամանակ չեմ ունեցել մաքրեմ։ Դեպքի վայրում ոստիկան ներկայացած քաղաքացիական հագուստով մարդիկ են մոտեցել Սարգսին, ինչ որ հեռախոսահամար են տվել, որ եթե զանգելու լինի ոստիկանություն, այդ հեռախոսահամարով զանգի։ 010 ես ինչ համարով կզանգահարեք։ Ոստիկան ներկայացածների հանկարծակի դեպքի վայրում հայտնվելը Սարգսին կասկածելի է թվացել, ինչպես հասցեական եկան հենց իր մեքենայի մոտ, ինքը ոստիկանություն չէր դիմել։ Ես չեմ դիմել, որոշել եմ որ չդիմեմ, նոթբուքը կփոխադրեմ գործատուին։ Այս դեպքից մի քանի օր առաջ ընկերոջս հետ խոսում էինք, ասում էինք զարմանալիա, որ մեզ հələ որ ոչ մի բան չի պատահել ու դրանից մի քանի օր հետո հայտնաբերում եմ սա։ Չի բացառում, գուցե սա է Փաշինյանի խոստացած «Թավիշին վերջա դրվելու» օպերացիան։ Լիլիթ Գասպարյան, Նորայ Շարբաթյան, Աշոտ Ղազարյան, Հայլուր։